շանթի ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում առավոտը շանթումը եւ այսօր 2:07 է։ Լույս բարի, արդեն իսկապես հոկտեմբերի 21-ն է, ես կոտրել եմ կարծրատիպերը, որտեվ 2:07-ի սովորաբար ես այլ վայրերում գտնվում, բայց եկել եմ դեզ ասելու, այնքան բան կա ասելու շաբաթ-կիրակից հետո, բուրըն շաբաթ-կիրակի ենք ունեցել, վերջապես Օզի Օսբորնը դարձավ ռոքնռոլի փարքի դարիչի մասնակից, երկրորդ անգամ իր կյանքում, մի անգամ Black Sabbath-ի հետ էր արդեն դարձել, իսկ հիմա որպես մենակատար Օզի Օսբորնը փաստորեն կրկնակի ռոքնռոլի փարքի դարիչի բան է, մրցանակակիր չէ, Դափնեկիր, այո, եւ չնայած իր հանդեպ շատ կարծրատիպեր կան չղջիկ ուտելուց հետո, բայց կատակ է պարզապես, ինչ չի թվում որ չղջիկը, բայց ամեն դեպքում շնորհավոր եք, այնքան մեղք բաներ կան եւ չղջիկներ եւ չղջիկներ, ասեմ որ Բուլղարիայում ավարտվեց Սոֆիա քաղաքում Եվրոպայի առաջնությունը բրցկամարտի U23 երիտասարդական, այսպես ասած ունենք երկու ոսկե մեդալակի, շնորհավորում ենք Ռուդոլֆ Գարբոյանին եւ Էլիդա Քոչարն, Էլիդան իմիջիալոս դարձավ կրկնակի Եվրոպայի չեմպիոն, եւ ունենք երեք արծաթե մեդալակի, Ռուսլան Ասլիկյան, Արթուր Սահակյան եւ Հարություն Հակոբկոխյան. Իհարկե վատ է, որ մեր տղաները պարտվեցին, մի բանն եմ խիթարում, որ Ռուսլան Ասլիկյանը պարտվեց Գոր Այվազյանին, որը որ Վրաստան էր ներկայացնում. Երկու ոսկե, երեք արծաթ, շատ ավելի լավ կներ, եթե իհարկե լիներ 5 ոսկե, բայց դե ոչինչ, աճելու տեղ ունեն դեռ մեր մրցկամարտիկները, շնորհավորում ենք եւ սպասում ենք ձեզ մեր դալիճում, ձեր մեդալներով, ձեր գոտիներով, չեմպիոնական եւ ձեր էմոցիաներով։ Ով է ծնվել այսօր? Այսօր շատ հայտնի մարդիկ են ծնվել, եկեք մի քանիսի անունը հատուկ նշենք, Ալֆրեդ Նոբելն է ծնվել այսօր, նա ով ստեղծեց դինամիտը, հիմնադրեց Նոբելյան մրցանակը եւ անտեսեց մաթեմատիկներին։ Կար դրա համար պատճառներ, տարբեր վարկածներ, ասում են որ նրա կնոջ Սիրուհին է եղել, սիրեկանը եղել է մաթեմատիկոս, այո։ Սա ինձ թվում է չարկատակներ է, ավելին ասեմ, մինչև որ հայերը չեն ստացել Նոբելյան մրցանակակիր, հայերը ասում են որ նրա մաթեմատիկոս սիրականը, նրա կնոջ հայ է եղել ազգությամբ։ Օ՜, ես դա չէի լսել, բայց մենք արդեն ունենք տնտեսագիտության ոլորտում, ոչ միայն տնտեսագիտության, միջև էլենք ունեցե, եւ այսօր ծնվել է նաեւ եւս մի քանի հայտնի մարդ, որոնցից մեկը Քիմ Քարդաշյանն է, Քիմ Քարդաշյանը տոնում է իր 44 ամյակը եւ շարունակում է լինել միլիոնավոր տղամարդկանց եւ շարունակում է ծնցել, այո, էրոտիկ երազների հերոս, սուհի, այդպես է պետք ասել։ Շնորհավորում ենք Քիմ Քարդաշյանին, տա այլ տարբեր կերպ է կարելի իհարկե նրան վերաբերվել, բայց նա իսկապես շատ բան է արել, օրինակ հայոց ցեղասպանությունը ճանաչելու համար, եւ առհասարակ նրա անձնական կյանքը նրա անձնական կյանքն է, եւ ոչ մեկը սիրահարում չունենք այդ անձնական կյանքին խառնվել։ Քիմ, ծնունդը շնորհավոր։ Իհարկե համաձայն եմ, ես էլ շնորհավոր եմ Քիմին, ինձ ծվում է այո։ Դու կարող ես անգլերեն, չնայած նա հայերեն ինձ թվում է կհասկանա այդքանը, Քիմ, ծնունդը շնորհավոր, բայց կարող ես նաեւ անգլերեն շնորհավոր, պատկերացրու ինքը իր ստորիսում դնի այս շնորհավորությունը։ Ինձ եւ քեզ այս հատվածը կտրի, ուղղի շնորհակալություն շանթ հեռուստաընկերություն։ Դու կարող ես անգլերեն խոսալ, ես ուղղակի սենց բոլվանչի գիտեմ։ Happy birthday to you, Kim, dear Kim. Okay. Happy birthday. Այսօր նաեւ ծնվել է Արթուր Ալեքսանյանը, մեր սպիտակ արջը։ Արթուր ջան, քեզ ամենաամենալավ բաները, հաղթանակները, հայկական սպորտի գիգանտներից է, եթե ոչ ամենաամենաամենաամենա գիգանտը։ Ես քեզ մաղթում եմ հաջողություններ, հաղթանակներ, տրավմաներ չունենաս եւ իհարկե քո ծնողների երազանքը կատարես, այսինքն ամուսնանաս։ Այնքան են ասել Արտուրին, արդեն երևի դավադիտ է եղել ներողություն արտահայտության համար, բայց Արտուր, այդպիսի գեները պետք է փոխանցել։ Ես չգիտեի, որ Արտուր Ալեքսանյանը ամուսնացած չի։ Մեմ քեզ շնորհավորում ենք։ Շնորհավորում եմ, ոչ, ես չգիտեի, որ Արտուր ամուսնացած չի։ Ահա, դու շնորհավորի հայրեն կարող ես Արտուրին շնորհավորել։ Շնորհավորում եմ Արտուրին։ Ապոլոնի մարմին ունի Արթուրը։ Եվ TikTok-յան բազմաթիվ վիդեոների հերոս է։ Բայց ինքը չի տեղադրում։ Չէ, իհարկե ինքը չի տեղադրում։ Ինքը ոչ ունի TikTok-ը։ Եվ այսպես էդիտներ էին անում, թե ինչպես է արձանից վերածվում Արթուրը։ Այո, այո, շատ գեղեցիկ է։ Շատ գեղեցիկ է, ինչ։ Դա պետք չի մտածել, որ ինչ որ դուք եք հորինել այդ ամենը, դա ուրեմն Շամարտի միջազգային ֆեդերացիան,
arestakan ուրեմն բանականության հետ միասին համատեղ մեծ գործունեություն են արել եւ Արթուրը դարձել է օլիմպիական աստվածներից մեկը։ Իսկապես նա ունի աստվածային կեցվածք եւ մարմին։ Եվ իսկապես հաճախ մենք պետք է այն մեր սպորտմեններից շնորհակալություն հայտնենք, որովհետեւ շատ դժվար էտապներում եւ ոչ միայն դժվար էտապներում նրանք մեր ազգին տվել են հպարտանալու եւ դրական էմոցիաներ ապրելու առիթ։ Եվ բացի դրանից Արթուր Ալեքսանյան նաեւ հիանալի անձնավորություն է, որպես մարդ, որպես տղամարդ, որպես ընկեր, որպես որդի, որպես սպորտսմեն, ուղղակի խոսքեր չունեմ։ Արթուր ջան, եւս մեկ անգամ շնորհավորում ենք ծնունդդ։ Так, եթե դուք եք հանկարծ այսօր ծնվե, բայց Քիմ Քարդաշյանը չեք, Արթուր Ալեքսանյանը չեք, Ալֆրեդ Նոբելը չեք, միևնույն է, մենք ձեզ շատ սիրում ենք, ձեզ շատ շնորհավորում ենք եւ մաղթում ենք ձեզ ամենալավ բաները աշխարհում։ Իսկ այս պահին երաժշտություն շանթի եթերում։ Այո։ Տուշ։ Գնացինք։ Պատանի Ջասթին Թիմբերլեյքը մեկ գետ արդյունքներ ստացավ։ Ինչու՞ն է ֆենոմենը այս երիտասարդի։ Ես չգիտեմ, բայց ես մի բան նկատեցի, մինչ այսօր չէի նկատել, որ Show Me River ոչ։ Մի տեսակ երաժշտությունը երբ որ մեկնարկեց, շատ նմանություն կար Արիմ Սախակի հետ։ Անկեղծ եմ ասում, ես Շազնամ եմ անելու եւ հաջորդ թողարկմանը։ Արտ Գեգամյան, Արտ Գեգամյան, Արտ այդպեսի բան։ Արտուրը իսկապես այդպեսի բաներ անում է։ Թիմբերլեյքի պապն էլ էր, հայ կամ տատի։ Ես Շազամ եմ անելու, մինչ այսօր չեմ նկատել։ Որոշակի նմանություններ կար։ Դե մասնագետները պնդում են, որ նոտաները ընդամենը 7-ն են։ Բայց Ջասթին Թիմբերլեյքի ֆենոմենի մասին ինչ ես մտածում։ Դու ինչպես ես վերաբերվում նրան։ Ես երբեք հատուկ վերաբերմունք չեմ ունեցել նրա ստեղծագործությունների հանդեպ, երբ նա սկսեց նկարահանվել ֆիլմերում, նա սկսեց իմ ուշադրությունը մի քիչ գրավել։ Բայց որպես երաժիշտ իր ճաշակով համար է արել, որովհետև հասկացա, որ դու նրա դեպի նրան երաժշտությունը I don't care, որոշեց ֆիլմերում նկարել, որ Զարան ուշադրություն դարձնի իր վրա։ Իսկ հիմա մենք ուշադրություն ենք դարձնում մեր սիրելի հովանավորներից մեկի վրա։ Եթե ուզում եք ունենալ փայլուն մաշկ, անթերի եւ միշտ երիտասարդ տեսք, դիմեք Դերմակլինիկ եւ օգտվեք հատուկ երիտասարդեցնող փաթեթներից։ Դերմակլինիկայում ընդամենը 1 պրոցեդուրայով կարող եք ազատվել նաեւ դեմքի պիգմենտներից, ռոզացեայից, ակնեից, հետվիրահատական եւ հետակնե սպիներից։ Այստեղ կարող եք իրականացնել ոչ վիրահատական բլեֆարոպլաստիկա կոպերի եւ դեմքի ձգում, ոչ վիրահատական մեթոդներով գրանցվելու կամ տեղեկատվություն ստանալու համար զանգահարեք 094-21-81 հեռախոսահամարով։ Եվ եղեք երիտասարդ, գեղեցիկ եւ ինքնատիպ, դա է նաեւ կարեւոր։ Իսկ բլեֆարոպլաստիկա, բացի դրանից, որ ես արդեն գիտեմ, դա ինչ է, դա նաեւ լավ փաստորեն տրենաժոր է ձեր լեզվի համար, բլեֆարոպլաստիկա։ Այո, հիմա խոսենք եղանակի մասին, որովհետեւ վերջին շրջանում, այո, եղանակի մասին մենք վերածվել ենք Անգլիայի, երբ անընդհատ եղանակի մասին ենք խոսում, երբ թեմա չի լինում, որովհետեւ իսկապես շատ էսպես տատանումներ է։ Բայց ի՞նչ որ վերածվել ենք Անգլիային, հույս կա, որ կդառնանք աշխարհի չեմպիոն գոնե մի անգամ ֆուտբոլից, կհարստանանք բավականին, կսկսենք իրարել ավելի շատ հարգենք։ Լավ, տենց փիլիսոփական, խորը փիլիսոփական թեմաներից անցնենք իսկապես եղանակին։ Կարծես թե ծրտել է, բայց ծրտել է։ Բայց տեղումներն են կրճատվել հանգստյան օրերին հանրապետության տարածքում տեղած առաջին ձյունը, փակ ճանապարհներ չեղան, Ստեփան Սմիդալլարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար, այսօր եւ վաղը կարճատև տեղումներ էլի կլինեն, օդի ջերմաստիճանը կշարունակի նվազել, ութև Երևանում այսօր տեղումներ չեն կանխատեսվում, ջերմաստիճանը ցերեկը կհասնի ընդամենը 12 աստիճանի, ու լավ է որ ցրտում է, ես ցտում եմ։ Արևիտակ մի քիչ ավելի տաք կլինի, չէ՞, դե լավ է որ ցրտում է, որովհետև վերջը վերջով ծառերը պետք է քնեն, արջուկները արևիտակ են, ասում են 10-ից 12։ Լավ, ուրեմն տաք հագնվեք, գլխարկ մի մոռացեք։ Լավ է որ ցրտում է, որովհետև ասում եմ, ծառերը պետք է քնեն, արջուկները պետք է վերջը վերջով քնեն։ Ոզնիները քնեն։ Միջանում երբ որ դուք տեսնում եք անշարժ ոզնիներ, պետք չի, այո, պետք է հանգիստ ինչ որ ապահով տեղ տանեն։ Պետք է արհեստական շնչառության ինչ որ մեթոդներ կիրառել, թող քնի երեխան։ Տանել ապահով տեղ, սա շատ կարևոր է։ Պետք չի ոչ մի տեղ տանել, ինքը ստերյոտիպ քնել ապահով տեղը։ Լավ։ Եթե դա իհարկե մարտուցի փողոտայի մեջտեղում չի քնա։ Եթե այնպես ստացվի։
Antarun vor vozni câte pe cine întâlnele apa hofter, n-ai întrebum. Ai ginerum. Ischima global, clima e cam popohuțiuneri masin, ates, aș vrea vor țărtele, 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 bai țari utes, vor hazari în aur, iară sunt hing, teva caniți. Aiscom, septembrie, amise, el abilita că mota vrea pes, hamarea, me cu veț asticianov. Așa că, tacanume, ierta. Tacanume, ierta rumnernel, nevazelen, hing milimetrov, sa iete spes naiumeng, kich tif ce, iete te uneria rumoveng naium. Եվ սեպտեմբեր ամսվա 8-ի միջին ջերմաստիճանը Հայաստանում կազմել է 13.9 աստիճան ցելսիուս, որը նորմայից բարձր է 0.7 աստիճան ցելսիուսով, տեղեկացնում է հիդրոօթերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնը։ Նշվում է, որ միևնույն ժամանակ այս տարվա սեպտեմբեր ամիսը համարվել է խոնավ, համեմատաբար շոկ եղանակներ են դիտվել սեպտեմբերի առաջին 10-օրյակում, երբ 8-ի առավելագույն ջերմաստիճանը հասել է 35-ից 37 աստիճան ցելսիուսի։ Շուտով միգուցե ձյուն օրինակ չտեվա եւ տեղի չունենա Երևանում։ Այո, դե փառք Աստծո ունենք ծաղկաձոր, արագած ունենք վերջովերջով մեր սիրելի հայկական Սիբիրը, դեպի Շիրակի մարզ, որ գնաք այնտեղ Աշոցքում, բայց դե ընդհանուր եղանակը փոխվում է եւ դրա մեղավորը նաեւ մենք ենք, ոչ մենք, կովիդները, այլ նաեւ ես, Զարան, դուք, մի քիչ մտածեք դրա մասին։ Պետք է հոգտանել իսկապես այն շրջապատի հանդեպ, որում մենք ապրում ենք, բայց մի հետաքրքիր երևույթ է տեղի ունեցել, եթե երկինքը անպամած չի եղել, ապա այս գիշեր կարող էիք տեսնել Օրիոնիդների ասուպային հոսքը, որի ինտենսիվությունը գագաթնակետին է հասել հոկտեմբերի 21-ի գիշերը և ժամում մինչև 15 լուսարձակում է ապահովել երկնակամարում Օրիոնիդները միջին ուժգնության ամենամյա աշնանային ասուպային հոսք են, որոնց բնորոշ են բավականին արագընթաց սպիտակ ասուպները, դրանք գիշերային երկնակամարում իրենց հետագիծն են թողնում, երբեմն դրանց թվում պատահում են նաև կարմիր, կապտականաչ, դեղին և նարնջագույն ասուպներ, ասուպային հոսքը հստակ տեսանելի է եղել երկու կիսագնդերում էլ, Օրիոնիդներն իրենց անունը ստացել են Օրիոն համաստեղության այն կետից, որտեղից դուրս են թռչում ասուպները, դիտելու ամենահարմար ժամանակը կեսգիշերից մինչև լուսաբաց է, երբ Օրիոն համաստեղությունը հորիզոնից բավականին բարձր է լինում։ Օրիոն համաստեղությունը մեր հայկական դիցաբանության մեջ դա հայկն ահապետի, հենց ուրեմն նշանն է, բայց Զարան իդեալական կին է, նա պատմեց մեզ նրա մասին, որ եթե մենք մեզ խելոք պահենք, երեք կարող ենք, այ երեք որ պատմեր, մենք խելոքը պահենք, մենք ես կնայենք, հիմա պատկեր չքան մարդ փոշմանեցին, որ երեք ռոմանտիկ գիշեր չեն անցկացել կիսաքնած ոզնիների հարևանությամբ։ Դե անպամած է եղել, միգուցե երեք, չէ, այդքան է անպամած, չէ, տեսել լուսին ինչքան մեծ էր երեք։ Չէ։ Լավ, ժամանակն է գնանք Գովազդի, ոչինչ, այսօր է ուշադիր եղեք, միգուցե հետաքրքիր բան տեսնեք երկնքում, իսկ հիմա կտեսնեք և կդիտեք, կդիտարկեք շատ հետաքրքիր Գովազդ շանթի եթերում։ Վերադարձան Գովազդից և հիշենք եվս մեկ շատ հաճելի և կարևոր հովանավորին։ Այո, մեր հովանավորն է Դիլիջան Պարկ Ռիզորտ և Վիլաս Համալիրը։ Եթե չգիտեք ուր փախչել նոր տարվա Երուսեռից, Վազվզոցից և անվերջանալի պատրաստություններից, ապա մի անհանգստացեք Դիլիջան Պարկ Ռիզորտ և Վիլասում, կապրեք անմոռանալի օրեր դիլիջանյան գեղեցիկ բնության գրկում, հաճելի մարդկանց ընկերակցությամբ, ամանորյա կախարդական գիշեր, հիանալի շոու ծրագրով և իհարկե խաղաղ միջավայր, մաքուր օդ, ամենօրյա զվարճանքներ և ամենակարևորը՝ ոչ մի անհանգստություն, միայն հանգիստ և հարմարավետություն, Դիլիջան Պարկ Ռիզորտ և Վիլաս երազանքները իրական են։ Երազանքները իրականացնելու համար զանգահարեք 044-604-604 հեռախոսահամարով, իսկ եթե մենք բոլորս մեզ խելոք պահենք, այնտեղ նաև ձյուն կլինի նոր տարին։ Հավատս չի գալիս, որ մենք արդեն խոսում ենք ամանորյա Երուսեռի մասին։ Արդեն պետք է ձմեր պապիկին նամակ գրես, մոտավորապես հասկանում ես ինչ ես նրանից ցանկանալու կամ ուզելու կամ պահանջելու։ Այո, ես գրեթե ամեն տարի նույն բանն եմ պահանջում։ Չէ, անձնականի մասն է խոսքը, աշխարհին խաղաղություն չէ։ Չէ, իմ բոլոր ցանկությունները հիմնականում, այդպիսի բարի ցանկությունները հիմնականում կապված են անտուն կենդանիների հետ։ Հա, իսկ քո հետ անձնական։ Չնեմ, իմ անձնական ձմեր պապիկը ես եմ։ Օքեյ,
Լավ, զառը բախտը բերել է։ Տեսեք, ինքը իր ձմեր պապիկը ունի եւ շփվում է։ Բայց իհարկե դեմ չեմ լինի, որ ձմեր պապիկն էլ ինձ ինչ-որ մի բան բերի։ Դե բայց եմ ասում, մի հատ Bentley գոնե ուզի, որ գոնե iPhone բերի։ Կամ կմտածեմ այդ ուղությամբ։ Ես ինձ լավ եմ պահել ամբողջ տարի, եթե ինչ։ Так։ Հիմա սովորում ենք անգլերեն, որ ձմեր պապիկին էլ անգլերեն գրենք։ Որտեղ կարող եք, նայեք, կարող եք ձմեր պապիկին հայերեն գրել, Santa Claus-ին գրել անգլերեն, եթե գիտեք լեզուն։ Ձեդ մարոզին ռուսերեն։ Իսկ յոլո պուկին ֆիներեն կարող է։ Ֆիներեն, այո։ Եվ ամենահետաքրքիր անգլերեն արտահայտություններ, ամենակիրառելի բառերը մենք սովորում ենք Սոնայից, հենց մեր եթերում։ Միգուցե Սոնային խնդրենք նաև, օրինակ, սովորեցնի մեզ, թե ինչպես է պետք սկսել նամակը ձմեր պապիկին։ Սոնյա, եթե դու մեզ լսում ես, խնդրում ենք դրան է անդրադարձի, որտեղ մարդը ուզում է Սանտա Կլաուսի նամակ գրի իսկապես։ Դա, տեսնենք, թե ինչ ենք այսօր սովորելու Սոնայից։ Գնացինք։ Անգլերեն սովորելը երբեմն բարդ է, որովհետև մեկ բառը ունենում է տարբեր իմաստներ, պետք է հիշենք այդ բառը այս իրավիճակում ինչպես օգտագործենք, հաջորդում ինչպես։ Այսօր կսովորենք ամենատարածված բառերից մեկը՝ իր բոլոր իմաստներով, առնվազն ամենատարածված իմաստներով։ Իսկ ավելի սովորելու համար կարող ես հետևել իմ Instagram-յան բլոգին կամ անցնել դասընթացներ իմ լեզվի դպրոցում։ So guys, let's get started. Ամբողջ կյանքում սովորես, որ մեյքափը դիմահարդարումն է, մեկ էլ Ուալիա անգլերենում ունի մի շարք այլ իմաստներ շատ տարածված։ Մեյքափ, հորինել, մեյքափ բարիշել, let's kiss and make up, make up your mind արտահայտության մեջ որոշում կայացնել, որոշել, make up your mind and let me know, և մեյքափ նաև նշանակում է հավաքել սենյակը, հյուրանոցներում հատկապես գրվում է make up the room, հիմա գնամ housekeeping-ին կանչեմ, make-up անի սենյակը, մինչև դուք էլ այլ իմաստներ կգրեք, եթե գիտեք։ Բազար make-up չէ, նայ, սենյակ հավաքելու պարագայն պարզ է, որտեղ հարդարել բառնա, հարդարել սեղանը։ Բարիշելն էլ, let's kiss and make up. Դա ասենք հարդարենք մեր հարաբերությունները։ Ահա։ Տեսեք, մի քիչ մտածեք, էլի, տեսեք, Զարան ինձ օգնեց, ես սկսեցի մի քիչ մտածել։ Զարա, գիտես դու արդյոք, օրինակ, ինչպես է Բրազիլիան դարձել Պորտուգալական։ Ինչի են ամբողջ Լատինական Ամերիկայում խոսում իսպաներեն, իսկ այո, Պորտուգալիայում խոսում են պորտուգալեր։ Բրազիլիան պորտուգալերեն են խոսում։ Ոչ, գիտեի, որ պորտուգալերեն են խոսում, բայց թե ինչու չեմ մտածել։ Չարաճիչի Իսպանիայի արքան եւ Չարաճիչի Հռոմի Պապը այդ ժամանակ ուզում էին շատ նեղացնել Պորտուգալիայի արքային, որ այդքան Չարաճիչի չէ, եւ միամիտ էր։ Կանչեցին նրան, ասացին մենք քեզ շատ ենք սիրում եղբայր, բայց արի դնում ենք այսպիսի պայման։ Այն ինչ որ գտնվում է այս գծից ձախ կլինի իսպանական, այն ինչ գտնվում է այս գծից աջ կլինի պորտուգալական։ Համոզված են, որ գծից աջ ոչինչ չի գտնվել։ Պատկերացնում ես, որովհետև միջև այդ իսպանացիները կարծես թե արդեն ամեն ինչ հայտնաբերել էին եւ համոզված էին, որ այնտեղ օվկիանոս է։ Պորտուգալիայի արքանը ասաց՝ «Դե լավ, որ տենց եք ասում, եկեք տենց անենք»։ Հա։ Գիծը քաշեցին եւ մի քանի տարի հետո տարամ Վասկո դե Գաման գնաց եւ հայտնաբերեց այն մեծ երկիրը, որը որ էլ ավելի շատ տարածություն ուներ, քան բոլոր իսպանական ուրեմն կոլոնիա, ինչպես է հայերեն։ Գաղութները։ Պատկերացնում ես, եւ Չարաճիչի Իսպանիայի արքան եւ Չարաճիչի Հռոմի Պապը միջև հիմա կրծում են իրենց եղունգները։ Այդպիսի հետաքրքիր պատմություն։ Գնում ենք Բրազիլիա, գնացինք հիանալի հիասքանչ երկիր է իսկապես։ Կառնավալներ, գունավոր տրամադրություն, ֆուտբոլ, քաղաքներ, նորա ջունգլիներ, կենթան Բրազիլիա։ Եվ չմոռանանք, որ այս Հիսուս Քրիստոսը արձանը մեր Արտուր Ալեքսանյանին այսօրվա մեր հոբելանին բերեց ոսկե մեդալ։ Հենց Ռիոյում նա դարձավ օլիմպիական չեմպիոն։ Գնացինք Պորտուգալիա։ Բրազիլիա։ Բրազիլիա։ Բայց խոսել ենք պորտուգալերեն։ Գիտես պորտուգալերեն իսպանից ինչով է տարբերվում։ Ոչ։ Բոլոր «ս» տառով բառերը այնտեղ «շ» տառով է ասում։ Այո։ Եվ այդքան։ Սանտոս, Շանտոս։ Շանտոս։ Գնացինք։
Վերադարձանք տաղավար եւ ես էլ եմ շատ ցանկանում մեկնել Բրազիլիա։ Ես քեզ ասեմ, որ առանց վիզա կարող ես մեկնել։ Հա, առանց վիզա է Բրազիլիա։ Բայց ինձ հետ է փոխում թռիչքների երկորությունը։ Դե ինչ, դիմացիս իմիջալոց Բրազիլիայում անցկացվում է աշխարհի ամենահայտնի ռոք փառատոններից մեկը, Rock in Rio, արդեն 40 տարվա պատմություն ունի եւ օրինակ ինձ ես վերջերս դուր չի գալի, որտեւ ռոքից մի քիչ նաեւ շեղվել է։ Pop աստղերներն են այնտեղ ներկայացված, հանրահայ DJ-ներն, post-pop աստղերը առաջին մեծության իհարկե, եւ եթե սիրում եք ծանր երաժշտություն, իմացեք, որ Sepultura խումբը, thrash metal-ի ամենահայտնի խմբերից մեկը, հենց բրազիլական ծագում ունի։ Օ, հետաքրքիր է։ Այսքանը Բրազիլիայի մասին, ուսումնասիրեք, միալարեք, գնացեք առանց վիզաների, իսկապես կախարդական երկիր է, տոմսերն է թանկ են մի քիչ, բայց ոչինչ, ձմեր պապիկից կարող ես ուզել։ Լավ։ Ինչու ոչ։ Ինչ որ մեկի հետ կարող ես անպայման այցելելու երկրների ցանկում ամեն դեպքում Բրազիլիան։ Կա, այն ոնց էիր ասում, ինչ to the list։ To do list։ To the list on car Brazilian։ Ինչ զարանից ասել է, երբևիցե ես ամեն ինչ հիշում եմ։ Գովազդ շանթի հետ։ Հիմա to do list-ումս գովազդ է, չենք կարող շեղվել։ Օկեյ, գովազդ, հետո նոր Բրազիլիա։ Գովազդ։ Վերադարձանք տաղավար եւ այս պահին ի՞նչ է to the list-ումդ։ Եթերից հետո, եթերի մեկնարկից հետո ինձ մոտ այսենց ընկնում է վիտամին M-ն։ Ահա։ Վիտամին M-ի քանակությունը արյան մեջ, այո, եւ պահանջում եմ երաժշտություն, music։ Ում կուզեի լսել։ Փորձիր գուշակես, տեսնես։ Ում կցանկանայի լսել։ Կամ կարող ես ում չէի ցանկանալ լսել։ Չկան այդպիսի բաներ։ Ես վստահում եմ մեր երաժշտական խմբագրի ճաշակին եւ վստահ եմ, այնպեսի մի բան կլսենք, որը իմ սրտով կլինի։ Ես էլ համոզված եմ, որ Սարուկի վերխ խումբը չի լինի հաստատ։ Հա, ինձ էլ է թվում այդպես։ Պատմում ես։ Գնացինք երաժշտություն, երաժշտական պաուզա շանթի եթերում բարձրացնում ենք մեր վիտամին M-ի նպաշարները մեր օրգանիզմում։ Բասկվում էլ չի լինի, չէ՞։ Հաստատ։ Գիրկորովն է չի լինի։ Լավ։ Պաստոր Սթիվեն Թայլերը մեծ համար երգեց։ Այրասմիթ, Սթիվ Թայլերը միջալից հետա քիրփած նրա կյանքից, իր մորական պապիկը կյանքում չես մտածի։ Բելորուս է ազգությամբ։ Մորական պապիկը, պատկերացում ես, մակրամակուր զտարյուն Բելորուս է։ Եվ եւս մեկ հետա քիրփած, բոլորս գիտենք Լիվ Թայլերի մասին, նրա դուստը, բայց նա ունի նաև երկրորդ դուստր, Միա, որը plus size, ուրեմն շատ հայտնի մոդել է, դերասանուհի է, գեղեցկուհի, թմբլիկ աղջիկ, ինչ շատ է դուր գալի։ Հա, ինքը նաև ֆեմինիստ է, բոդի պոզիտիվ ակտիվիստ է, այո, շատ ակտիվ է բոդի պոզիտիվի ոլորտում, այո, եւ այդպես կարծրատիպեր շատ հաճախ է կոտրում իմիջայլոց։ Միա Ստիվովնա։ Так, մենք չենք խոսել Victoria's Secret-ի շոուի մասին մեր եթերում։ Չեմ ինչ արել։ Ահա, վերադարձել։ Վեց տարի ընդմիջումից հետո վերադարձան։ Պոդիումի վրայով քայլեցին այնպիսի մոդելներ։ Շորը երկել էր։ Այո, բացի դա, քայլեցին այնպիսի մոդելներ, ովքեր նախկինում դժվար պատկերացնային, որ իրենց այդպիսի հնարավորություն կձեռվի կարծրատիպերի հետ կապված plus size մոդելներ քայլեցին։ Բայց ինձ միշտ ավելի հաճելի է այդպիսի մոդելներին դիտելը։ Ահա, բայց կան մարդիկ, որոնք հրեշտակի կերպարում չէին տեսնում նրանց եւ դուք հրեշտակ չեք տեսել ուղղակի։ Շատ է։ Երկակի էին կարծրատիպ, երկակի էին ստանդարտները եւ քննարկումները, շատերը ասում էին, որ այո, դա ճիշտ է, մյուսները ասում էին, որ Victoria's Secret-ը դավաճանեց իր նախնական մտքին, բայց ես կարծում եմ, որ գեղեցիկ հագնվելու հնարավորություն պետք է բոլոր բրենդերը ընձեռեն, բոլոր տիպի մարմնային կառուցվածք ունեցող մարդկանց։ Այո, ես ասեմ ավելին, շատ ուրախ եմ, որ Victoria's Secret-ը վերադարձավ, առհասարակ շատ գեղեցիկ է եւ հաճելի աչքերի համար այդ ամենը, եւ բացի դրանից մի մոռացեք, ինչքան ավելի մոտիկ է ձմերը, այդքան թմբլիկ մարտիկ ավելի ակտուալ են դառնում, որտեղ ձմերը, որտեղ դրանց հաճելի է գրկել ձմրանը։ Հաճելի։ Ճիշտ է։ Այո, տակուկ է։
Այո, եւ ակեք կարծրատիպեր ինչ հավատան կոտրենք կարծրատիպերը։ Օրից մի օր միգուցե ինձ էլ հրավիրեն, ինչու ոչ։ Ինչ գիտեմ, սպասենք, կտեսնենք։ Ինչ ենք անում հիմա։ Ես մի պահ պատկերացրեցի, որ ես այդ հրեշտակի թևերով ես շերը էլով կարող լինեմ մեր այդ միասին։ Ոչմ, ես ու շերը հերիք ենք, ինձ թվում է, որ Վիկտորիա Սիկրետս։ Ես ուրախանում եմ, որ կարծր, որքան էլ մենք դա հումորի պրիզմայով նայենք եւ այլն, բայց ամեն դեպքում դա հրաշալի է, որ աշխարհը սկսում է այսպես հանդուրժող լինելու քայլեր անել, պրոպագանդել, որ գեղեցիկը միայն մեկը չէ։ Զարա ջան, ես քեզ ասեմ ավելին, իրականում հիմա ես ամենայն լրջությամբ եմ այս հարցին մոտենում, բրիտանացի գիտնականները, այն գիտնականները չէ, իսկական գիտնականները հաշվարկել են, որ աշխարհի երկրագնդի մենակ 1%-ն է համապատասխանում իդեալական կանանց կամ տղամարդկանց կառուցվածքին 1% ընդամենը, տղամարդկանց 1% աշխարհում ունի Արթուր Ալեքսանդրյանի կազմվածքը եւ աշխարհի 1%-ը ունի կանանց մեջ Բելա Հադիդի օրինակ կառուցվածքը, մնացած բոլորը ունեն այլ կառուցվածքներ եւ քանի որ այդ զգեստները պետք է վաճառվեն, սա ամենին, սա ամենը բիզնես է մեծ եւ ինձ թվում է, որ այդպիսի մոտեցումը ճիշտ է։ Դա ինչ եմ եթե ես առաջինը Շանթ հերոստանգերությամբ եմ հիշում եմ Ամանորին միշտ հերարցակում է Շանթ հերոստանգերություն եւ ես անհամբեր սպասում էի ու խնդրանում էի այդ մեկնաբանությունները չեմ հիշում, բայց այսպես հրաշալի էր, հուսամ այս տարի էլ այդպիսի հնարավորություն կունենա։ Աստվածներին դիմի։ Եթերի աստվածներ։ Ձմեր պապիկիտ լամա նամակը երկարում ան Բրազիլիա, Վիկտորիա Սիկրետս, էլ ինչ, էլ ինչ կուզես։ Շատ շատ դառնա։ Լավ, աստվածները մեր չեն շփվում, ինչ ենք անում հիմա։ Օ, չմոռանանք, որ այսօր Ալֆրեդ Նոբելի ծննդյան օրն է։ Եվ Ալֆրեդ Նոբելի, ուրեմն, ֆենոմենը բացահայտենք, ասենք, որ նա օրերից մի օր հանդիպել է օրինակ Մանթաշևին, այսինքն մեր հետ է կապվում, էլի։ Նրանք Բաքվում համատեղ եւ չհամատեղ բիզնեսներ ունեին նավթի հետ կապված։ Լավ, գնանք բացահայտելու Ալֆրեդ Նոբելի, ուրեմն, ֆենոմենը, մարդ, որը, որ դու գիտես, Նոբելյան մրցանակը ինչի նա մոգոնեց։ Լավ, եթե սա չլինի ֆենոմենում, ես կպատմեմ շատ հետաքրքիր պատմությունը։ Գնանք բացահայտելու Ալֆրեդ Նոբելի ֆենոմենը եւ ֆենոմենալ կյանքի, ուրեմն, հրաշք Դրվագներն ու պահերը, հետաքրքիր փաստերը վստահ եմ։ Տայնը ոնց է հայրենը։ Գախնիկներ։ Գախնիկները, այո, առեղծվածային պահերը։ Գնացինք։ Այսպիսի Ալֆրեդ Նոբել, տես ինչ կտակ է գրել։ Շատ լավ է արել է, որովհետև մահից հետո հարազատները ինչ խղճով են, չէ՞ հայտնվում եւ ինչպիսի անամոթություն։ Դա այլ մարդու կուտակած հարստություն է, որը շատ այսպես լավ ձևով ծառայում է իր նպատակին։ Դե, քանի որ նա չի թողել յետևից ժառանգություն եւ կարծես թե նեղացած է իր բոլոր բարեկամներից, ինձ թվում է, որ ճիշտ է արել եւ վերջովերջով միչեվ հիմա աշխարհը գոհ է Նոբելի ժառանգությունից, որովհետեւ եթե չլիներ նա, չէլի նաեւ Նոբելյան մրցանակը։ Ա նրա այդ ուզածը ստացվեց, չէ՞, որովհետև նա չեր ուզում մահ վաճառողի անունով։ Նա պատահաբար կարդաց նեկրոլոգը, որը որ գրել էին, որովհետև անգլիական, շվեդական, նորվեգական թերթերում կա այդպիսի, ուրեմն, ավանդույթ, հայտնի մարդկանց, հատուկ մարդիկ կան, որ հայտնի մարդկանց նեկրոլոգները գրում են նախապես, որ եթե հանկարծ այդ մարդը մահանա, ուշ թե շուտ առաջինը իրենք տպագրեն։ Եվ նրա ձեռքերում հայտնվել էր այդ նեկրոլոգը եւ նա չեր ուզում, որ իր ետևից այդպիսի բաներ ասեն, դրա համար որոշեց, որ պետք է Նոբելյանը մրցանակը ուղղի։ Իրան լավ ձևով հիշեն։ Այո, այո, եւ մենք միչեւ հիմա հիշում ենք նրան միայն ու միայն լավ ձևով, իհարկե դինամիտի մասին ենք հիշում, նիտրոգլիցերինի, բայց նա չեր ուզում, որ դրանով մարդկանց սպանեն, նա ուզում էր այլ բաներ։ Լավ, Նոբելից շատ խոսեցինք, եւս մեկ անգամ շնորհավորում ենք նրա ծնունդը, իսկ հիմա ինչ ենք անում։ Հիմա եթե ուզում եք ունենալ փայլուն մաշկ, անթերի եւ միշտ երիտասարդեսք, դիմեք Դերմակլինիկ եւ օգտվեք հատուկ երիտասարդեցնող փաթեթներից։ Դերմակլինիկայում ընդամենը 1 պրոցեդուրայով կարող եք ազատվել նաեւ դեմքի պիգմենտներից, ռոզացեայից, ակնեից, հետվիրահատական եւ հետակնե սպիներից։ Այստեղ կարող եք իրականացնել ոչ վիրահատական բլեֆարոպլաստիկա կոպերի եւ դեմքի ձգում ոչ վիրահատական մեթոդներով։ Գրանցվելու կամ տեղեկություններ ստանալու համար զանգահարեք 094-21-21 հեռախոսահամարով։ Եղեք ինքնատիպ, առողջ, գեղեցիկ եւ աշխատեք ոչ թե նմանվել ուրիշներին, այլ ընդգծել հենց ձեր ինդիվիդուալ
դիմագծերը, դա ավելի կարևոր է։ Da, ամենակարևորն է։ Սիրեք ձեզ, այո, բայց հետևեք ձեզ, նեն շիուր, սիրեք ձեզ այնպես ինչպես։ Երբ որ սիրում եք, դուք հոգ եք տանում առողջ տարբերակով ձեր մասին, իսկ եթե չսիրելով եք անում ամեն ինչ, դա արդեն լավ չէ, հետևաբար սիրեք եւ ընդունեք ձեզ այնպիսին, ինչպիսին կաք, եւ յուրաքանչյուր փոփոխություն ձեր մարմնի առողջության հետ արեք հանուն ձեր երջանկության, որովհետեւ իրականում գեղեցիկ է այն, ինչը հիմնականում առողջ է։ Այո։ Ես ձեր տեղը որ լինեի, զառայի ասացները բոլորը կգրեի։ Ոյ հա, հետո մոռանում եմ։ Ձայնագրությունները կդիտես։ Դա այս պահին։ Գնում ենք գովազդ դիտելու։ Գնանք գովազդ դիտելու, որ զառայի ասացները մարսենք, նայեք, որ ինչ որ այդտեղ։ Ուղեղում գնա գտնի իր դարակը, որ հետո որ պետք կլինի, բացենք եւ հիշենք, որ զառան ասել է, սիրեք ձեզ այնպիսին, ինչպիսին դուք կաք, բայց ձգտեք լինել առողջ, որտեվ գեղեցիկը առողջն է, իսկ առողջը գեղեցիկ։ Առողջ գեղեցիկ գովաստ Շանթի եթերում։ Վերադարձանք հերթական անգամ գովազդից եւ հիշեցնենք, որ եղանակները ծրտում են, իսկ երբ որ եղանակները ծրտում են, ինչ է ծնվում մարդու մեջ, ինչ ցանկություն։ Ցանկություն խաշ ուտելու։ Այո, քանի որ մենք խաշամոլ ազգ ենք, չէ՞, ինչ որտեղ։ Խաշաֆիլ։ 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 Так։ Մեր հաղորդման հովանավորն է Դիլիջան Պարկ Ռիզորտ եւ Վիլաս Համալիրը, հայկական ամենահայտնի ավանդական ճաշատեսակներից մեկը։ Խաշը ուտում են զով եղանակին։ Քաղաքի աղմուկից հեռու հաճելի եւ ջերմ միջավայրի բարձրակարգ սպասարկման ու իհարկե համեղագույն խաշի շնորհիվ Դիլիջան Պարկ Ռիզորտ եւ Վիլասում խաշ ուտելու գործընթացը մեծ իրադարձության կվերածվի։ Շտապեք ամրագրել ձեր սեղանը։ Զանգահարեք 044-604-604 կամ 044 խաշ խաշ հեռախոսահամարով եւ կստանաք ձեր խաշը։ Так, իսկ հիմա մի քիչ զառային լսենք, ուրախadir թուղթ ու գրիչ վերցրեք, որտեվ խելացի եւ պետական բաներ ասել են։ Իսկ դուք գիտեք, որ աշխարի առաջին կին օվկիանոսագետը հայուհի է, Անիտա Կոնտին։ Նա նաեւ լուսանկարիչ էր, սա շատ կարեւոր եւ հետաքրքիր եւ քիչ հայտնի փաստ է, ես իմիջանոց ոչ հայկական աղբյուրից եմ սա իմացել։ Ահա, շատ հայտնի մարդ նաեւ իտալ է։ Այո։ Բայց հայկական աղբյուրներ ավելի ակտիվ եղեք այս առումով, այսպես փորձեցի օրգանիկ կերպով բերել մեր իգիտություն խորագրին, որտեղ այսօր խոսելու ենք օվկիանոսների մասին, քանի որ երկրագնդի մակերևույթի մոտ 70%-ը 361 միլիոն կիլոմետր քառակուսին ծածկված է օվկիանոսներով, որը պայմանականորեն տարաբաժանվում է մի քանի հիմնական օվկիանոսների եւ ավելի փոքր ծովերի։ Այս մակերեսի կեսից ավելին ունի 3000 մետրից ավել խորություն։ Իգիտություն շարքում այսօր օվկիանոսներից ենք պատմել։ Հիշում եք այն 70%-ի մասին, հետաքրքիր փաստ։ Գիտնականները հաշվարկել են, որ երկրագունդը եւ մարդը 70%-ով փաստորեն բաղկացած են ջրից։ Ջրից, արի ուտեսոր, ինչպիսի զուգադիպություններ։ Գնացինք ուսումնասիրել օվկիանոսները, իգիտություն։ Համոզված եմ, որ ականջների ձեր օղարեցիք, որ օվկիանոսները այսուհետ ոչ թե 4-ն են, այլ 5-ը, եւ փաստորեն դժվարում է երեխաների կյանքը։ Առաջ 4-ի անունը պիտի իշեն, հիմա 5-րդի անունը, արի ու իշի։ Հա։ Պատկերացնում ես։ Մաթի, դժվար չի, լավ։ Դժվար չի, դժվար չի, շատ բարի։ Դժվար չի։ Այս պահին գնում ենք դիտենք գովաստ, որ հասցնենք հյուրընկալել մեր հյուրին, երաժշտական հյուրենք ունենալու, որը որ կապ ունի Շանթի պատմության հետ։ Այո։ Մնացեք մեզ հետ, գովաստ, իսկ հետո հիշ։ Վերադարձանք տաղավար, Շանթը 30 տարեկան է ու այս առիթով մեր տաղավարում են մարդիկ, ում կյանքում Շանթը շրջադարձային նշանակություն է ունեցել։ X-ֆակտորի 3-րդ եթերաշրջանում հենց նա հաղթեց։ Կարծում առանց իմացելու էլ մարդիկ կհիշեն եւ կկռահեն։ Վահե Մարկարյանի մասին է խոսքը, Վահեն մեր տաղավարում է։ Վահեն իսկապես մեր տաղավարում է, բարի լույս, Վահե։ Բարի լույս։ Ինչպե՞ս ես։ Լավ, շատ շնորհակալ եմ։ Լավ, դե լավ, ինքն էլ ենք, լավ որ դու լավ ես։ Բայց ես ուզում եմ, որ դու հիշես քո առաջին հայտնությունը Շանթին։ Հիշում ես այդ օրը, այդ զգացմունքները, քիսվիր, խնդրում։ Օքեյ, այդ
նույն համընկնումներ, այսինքն իմ երկար օրով Երևան գալու առաջին անգամներ, այսինքն էլի երկու ժամով եկել էի, բայց չէր ստացվել որ ինչ-որ երկար օրով եկա, ու ընդհանուր սեմոր շանտ իմ առաջի մուտքը ձևավորել են նաև այս պահի վահեին իր կարիերան, ու արդյոք ես կլինեի երգիչ, թե կլինեի ինչ-որ այլ մասնագետ. Այդ օրը շատ չիդեմ հուզմունքով լի մինչև մի կհիշեմ, շատ որպես պատասխանատու օր կհիշեմ, չիդեմ էլ ինչ կերնամսեմ, բայց կերնամսեմ որ հիմիկվա եսս այդ օրվանից շատ-շատ կախված է։ Այդ օրը ծնվեց պաստորին։ Իսկ եթե չլիներ այդ օրը, ի՞նչ մասնագիտություն կարող ընտրի։ Ատամնաբույժ, չգիտեմ։ Դե իրականում տանեցիների հետ հակված էինք իրավաբան մասնագիտությանը, որտեղ բաբան միշտ կսեր, դե հերիքի ադվակատություն են ես ինչ-որ տեղ, երբ որ եղբայրներիս կսեի, թե պա չէ, դե մարդը սխալ չի երել, փորձեիք ինչ-որ ինչ-որ առաջ տանել, դե այ ադվակատ կսեր, ուտպես իմ մտքիս էլ կար, իրավաբանությունը եղել է միշտ։ Փայլուն իրավաբան գործեցինք, բայց ստացանք փայլուն։ Լավ երկիշ, երաժիշտ։ Նախագծին մասնակցելու, չգիտեմ, հենց սկզբից, հա, մի քիչ ամենափոքր դուք էիք նախագծում, եթե ճիշտ եմ հիշում, տարիքային առումով ամենափոքր դուք էիք։ Ֆինալիստների մեջ, այո, ֆինալիստների մեջ, մասնակցել եմ։ Ունենք ամիսներով ինձանից փոքր աղջիկ։ Հա, այ հետաքրքիր է, ինչքանով ինչ դժվարություններ եղան, որ կյանքում թերևս առաջին անգամ էիք բախվում այդպիսի դժվարությունների, ինչպես հաղթահարեցիք եւ ինչպես նախագիծը ձևավորեց ձեր բնավորությունը որպես մարդ, ոչ որպես երաժիշտ։ Okay, okay, ձեր հարցի այդպես սկզբից փորձեմ գալ, ամենա սկիզբը հենց նորից էր, որ ես միշտ կուզեի ինչ որ պրոյեկտի մասնակցել, ու միշտ փոյի երբ շատ փոքր էի, տատիկս ինձնով պես սկզբով վեր տաներ երաժշտական վերեր բան, ու մեզ ստացվով են տարիքում, որ արդեն եկավ նաև իմ ընտրություններիս հասանելիություն ընձի, մամա ինձ սեցի ու նաև այդ թվում զանգեց Ուկրաինայից, այն ժամանակ Ուկրաինայում կբնակվեին իմ հորոքվոր կինը, ես կովազդը տեսել եմ, գնացեք պրոյեկտին, դիմեցինք, զանգեցին, որ կանք լրացնենք նաև թերթիկը շանտում, եկանք լրացրեցինք, ու այդ առաջի ընթացքը, առաջի, այսինքն կար նաև չէ նկարահանվող փուլ, այո, պրիկաստինգ այսպես կոչված, այո, ու պաղթը հենց այն էր, որ այն ժամանակ նկարվող պավիլյոնը գտնվեր կնացքների հարևանությամբ, այսինքն շատ հեռու չէր, եթե Գյումրիից կուկայիր, ուտպես այդ առաջի երկու փուլը շատ ինձի համար պատասխանատու էր, ու ինքը նաև շատ մեծ, չսեմ մեծ դժվարություններ, բայց ինքը դաստիարակչական դժվարություններ առաջացրեց պունկտուալության տարածքում, ու ես հասկացա, որ այսինքն չէ, այսինքն տեղը որ դուք դի վաճան 10 րոպե, չդի ուշանաս կայ ժամ շուտարի, որպես դժվարություն կրնամ դի ներգայացնեմ, այսինքն ինքը օգտակար ինչ որ դժվարություն էր, ու քիչ եմ ավելի պես կարելի է ասել հումորով որպես դժվարություն կնայեմ, բայց այդ ընթացքը նախ մեզի միշտ թիմը, Շանթի թիմը կսեր, գիտեք ինչ, պես շատ փորձեք շատ կուլ չեր տակ այդ աստղային բանին, վերջի վերջո դուք առաջին հերթին հենց դուք եք, ու հետո նոր եք ես աստիճաններով բարձրացող մարդը, ու այդ ընթացքում պես որպես փոքրիկ դժվարություն նաև են կար, երբ որ կոնսերվատորիայից փորձեր կքայլել օպերայի շենքի մոտ, ինքը մոտավոր թե 5 րոպե վաճանաբար է, բայց շատ այդ մեծ հետևորդների քանակ, այսինքն հեռուստատիտողների վայտակ տևերգը 25 րոպե, չիդեմ, դժվարություն է, չէ երևի։ Իհարկե, իհարկե դժվարություն է, որտեղ հաճելի դժվարություն է, շատ հաճելի, շատ հաճելի դժվարություն է, շատ հաճելի է համաձայնը։ Երբ զգացիր, որ ճանաչելի ես այդ առաջին, որտեղ քեզ ճանաչեցին, տրանսպորտում դա եղավ, խանութում դա եղավ, սպասելի էր քեզ համար, անսպասելի էր, ինչ զգացիր այդ պահին։ Իրականում երբը հստակ մոտավոր ավելի ճիշտ կհիշեմ, դու ես հենց հստակ չէ, այսինքն երկել էի այդ պահին Անդրեի երկերից, ու երկրորդ փուլն էր մեր X-Factor-ի, ու հաջորդ առավոտը երբ որ տնից դուրս եկա, հա, եթերից հետո, ու հյուսիսայինով քայլ էի, կզգայի, որ նա ինքը, ու
ես ամ չէի գիշատ, էլի չի դեի ինչպես վերև կնայի, ինչով կողքի կնայի։ Գիտեի քեզ ինչպես պահես։ Հա, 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 շատ պես, կսեի կարող է ինչ-որ բան, այն չէ։ Իսկ երկերի ինտրությունը ինչպես էր լինում, որովհետև ամենատպավորիչ ելույթներից, որ մինչև այսօր ես հիշում, Շուշան Պետրոսյանի կատարումներից Պատրանքի թևովն էր, որը այսպես մինչ այսօր էլ պատտվում է սոցցանցերում։ Երկերի ինտրությունը ինչպես էր կատարվում եւ այդ հակամարտությունը այսպես փոքրիկ տեղի ունենում էր, թե բոլոր երկերը ձեր սրտով էին լինում։ X ֆակտորի խոհանոցն էին բացահայտում։ Այո։ Նայեք, հիմնականում ոնց էր, այսինքն եթե առաջի փուլն եմ հիշում, հենց այն փուլը, որի ընթացքում երկրը արդեն մենք էինք ընտրում, ասեմ, ես ցուցակով էի եկել մի քանի երկից, ընդեղ Aerosmith-ի Don't Wanna Miss a Thing, որի մեջ նաև կար Պատրանքի թևովը, ու երկրի ընտրությունը ըմբես կգայաներ, որ ինչ-որ staff թիմի հետ խորհրդակցությունը պարտադիր կար, այսինքն առաջարկներ հնչ էին գտել, թե իմ կողմից ու թե ցանկացած մասնակցի կողմից, ու նաև հնչեինք պրոդյուսերի կողմից, պրոդյուսերական խմբի ղեկավար, ռեժիսոր եւ այլն։ Ու հիմնականում համաձայնությամբ ասած, ասած, կուկային կոմպրոմիսի ու եղել է ընթացքը, որ ես օրինակ ուզեցել եմ ինտերնետ ցուցակից այլ երկեր կեմ, բայց ցորց ցուցը տվել որ իրականում եթերային հենց շատ գեղեցիկ ստացվեց։ Այո, աստորին ամեն ինչ ճիշտ էր։ Բայց ամենա սիրելի ելույթը, տեսեք, իմ մոտ ամենատպավորիչը հենց Պատրանքի թևովն է եղել, ձեր մոտ ամենատպավորիչը որն է, որ մինչև այսօր հիշում եք։ Ինքս իմ համար հենց մի փոքր բերեք լավո իմ երգից։ Ու այդ կհիշեմ այդ ելույթին, ես բան էի, հենց որի շորերով էի ու Բոբիկ էի, ու այդ էներգեն շատ ուրիշ ձև կզգացվեր այդ Բոբիկ վիճակից, սպես շատ բեմը հենց որպես մարմնի դմաս կզգայիր, իմ մոտ այդ ելույթն է ամենա իմ ուղեղում տպավորվածը։ Կարող ես մի քիչ ավելի շատ երգես այդ երգը։ Ամեն դեպքում սկսեցիք։ Դավայ, հաճիկով լսենք, Բոբիկ չես հիմա, բայց պինդ կանգնացես Շանթի հողին։ Այո, այո, ինչ շատ հարազատ հող։ Մի փոքր բերեք լավո իմ երգից, մի փոքր բերեք լավո լուսե հովից, ինձ արև բերեք լավո դեն գացեք, ինձ արև բերեք մշո երգիր բացե։ Պաստորեն, վայն այն աստղերից չէ, որ ասում են, առավոտը չէ, առավոտը ես չեմ երգում։ Չէ, իմ սիրած բանն է, քնից անեք երգում։ Ունես բենդ հիմա, բավականին ակտիվ երաժշտական գործունեությունով է զբաղվում, ստուդիա ունեք, այսինքն երաժշտությունը դարձավ քո կյանքի ընտրությունը։ Դրա մասին կպատմես, ես ուզում եմ, որ դու ասես, տենեցները շատ չեն նեղվել, որ չդարձար իրավաբան։ Չէ, չէ, իրականում աման հնի հպարտանակ այդպես։ Ես մայրիկիդ հիշում եմ, թե ինչպես էր նա գալիս, ինչքան էր հուզվում, վայն իսկապես երիտասարդ էր և իր տարիքից շատ ավելի երիտասարդ էր։ Ես հենց Հեմին եմ 17 տարել, այդքան երիտասարդ էի։ Եվ ես հիշում եմ, որ մի քանի անգամ սկզբից չեմ իմացել, որ վայ մայրիկն է, տեսնում է, որ սենց կանգնած կիներ, շատ նեղված, սենց հուզվում էր, բայց պաստորին այդ հուզմունքները բերեցին նրան, որ դու կթարգես այս կյանքում և այս աշխարհում։ Բարբար պրոջեկտն է, չէ՞, վերանվանվեց դարձավ Բարբար նախագիծը։ Ինչով եք զբաղվում, ինչպիսին է քո երաժշտական հիմա կյանքը։ Բարբար պրոջեկտի հետ կապված մեր գործունեությունը շատ բազմաժանր է, ու մենք փորձել ենք ունենալ commercial ծրագրից սկսած, որ ես կառանձնացնեմ ուսպես որպես դարագում կտնեմ, ու իմ համար ավելի կարևոր բաները լավ երաժիշտների ուղեկցությամբ, նաև ունենք ֆանկ ժանրի մեջ գործեր, ունենք բլյուզի, ջազի մեջ գործեր, ու որը իմ համար ամենակարևորն է, ու որը նաև պատճառ հանդիսացավ Բարբար պրոյեկտի անունը Բարբար լինելուն, այդ մեր էթնիկ հայկական երկերն են, որոնցից շատերը բարբարներով են, այսինքն երկ ունենք, որը Համշենի բարբարով է, Համշենահայերեն, այլ քանի բարբար է տիրապետում։
հասկանալու տեսանկյունից բոլոր բարբառներին տիրապետ եմ գը, երևի խոսալուց համշենը շատ է վերջերս ուսումնասիրեցի ու ինքը մոդ է, շատ մոդ, օր իմ խոսալուն չէ, բայց տատիկիս խոսալուն բավականին մոդ է համշենը բարբառը։ Դա երգրի բարբառներին մոդ է, քանի որ դա էլ երգրի մի մաս, իսկ ինչ կարաս համշենը հայրեն երգես, այլ որ լսենք վայելինք։ Ու չիդեմ ես ինձիք թվա կռնամ նաև Սեմոր լսեն նաև Ալի Աշունը, որ արդեն տակներում ու ինչ որ փոքր հատված, որովհետև շատ շատ սիրեմ գեր երկը։ Ալի Աշուն կուգա քորքալող չեստա, մոնգող է ապտարնող թորխենող չեստա, ծուն է եւ փռեց չամին դալինե, Երոնդ աղջիկ դեսալ էրնան գալին է, ասա ոնդեր ասակ ու դարդեց շադա, բազի բիր գալես կու ողնի վեր պադա, ջոմեին ողնի նելալով կալեց էր, կակոլեց էր թունալ ինձի հայեց էր։ Այս երկի ռոք տարբերակը մենք ունենք, որից չենք առանձնացրել ոչ մի էթնիկ էլեմենտ ու չենք փոխել ոչ մի նոտա իր վոկալային պոզիցիա։ Այդ տեսահոլովակը նոր տեսահոլովակ կա, չէ՞, երգի հիման վրա հենց։ Կարող եք YouTube-ում գտնել եւ վայելել իհարկե։ Իսկ կա բացատրություն, օրինակ վերջին տասնամյակին դեպի բարբար առհասարակ եւ համշենա հայերեն հենց դարձավ, կարծես թե այդ բարբարա, չգիտեմ, շարժման առաջնորդ, ինչի այդպես։ Նախ առաջ եկան բենդեր, որոնք երգեցին համշեներեն, համշենհայերեն լեզվով երգեր, Մելուսես կար։ Այո։ Իրենք հայտնի խումբ է Թուրքիայից։ Իրենք այդ բարբարով իրենց երգը ներկայացրեցին ու համշենհայերեն իրենք։ Այո, ինձ էլ շատ կգավ ու վստահեմ շատ-շատ մարդկանց կգավ։ Հետո մեր ընկերները արդեն վերցրեցին Ethnocolor band-ը առաջինը արեց, այո։ Այո։ Եվ պարադոքսը դրանում էր, որ Ethnocolor-ի տարբերակում 10 կամ 100 ավել անգամ ավելի շատ է դիտումները, հետո նոր ակունքների մասին մարդիկ իմացան եւ լսեցին։ Այո, ոնտեղ նաեւ Նորայր Քարտաշյանը իր ընկերների հետ, որոնց թիմի անունը ես ցավոք մի չմտաբերեցի, ու այդ ընթացքում ինքը Սաղի Սարազատ դառավ, որովհետեւ համ ես էլ իքսեմ լեզուն, իմ տատիկիս խոսալուն նման է, իմ կարող է չէ, բայց կային բարեր, որոնք էլի օդարացին էին, բայց արդեն այդ այդ հարազատությունը ձևավորվել էր, ու ես սկսեցի լսել, ուսումնասիրել, հետո կար այնտեղ մարդ Վովա անունով, որը մեր ով է, Վովա, Վովա, ինքն էլ այնտեղ հավաքչությամբ, եթե չեմ սխալվի, պես կոչվել այդ հավաքեցի երկերը, երկեգը պապիկներից, տատիկներից հավաքում է, ձայնագրում է, այս կոնտաստն է ժամանակին ու ես իրան էլ սկսեցի լսել, ուսումնասիրել, ու արդեն երբ որ բարբարի հետ էինք, արդեն երբ որ անվանափոխվեինք որպես բարբար, առաջարկը հնչեց իմ կողմից ու մեր տղեկը որոշեցին նոր առանջ իրան գծել, ասես ասած մենք փորձին տածկում պես սկսենք առանջ գծել, ու պես մինչև ես արդեն հասա փորձի, տղեկը արդեն ինչ որ գրուվ էին գրել, ինչ որ դում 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 դում, ու պես հասկացա, որ հա տղեկը էս գրուվը կարող է հենց Ալի Աշունին է, որը իմ ջայլոց Էլի Աշուն կգա, Ալի Աշուն կգա, այնտեղ շատ բառեր շատ նման են, այնտեղ ուղղակի շատ տարբերվողներն էլ կան, օրինակ Էրոնդը դիք Սիրունն է, Սիրուն, այնտեղ Բիձիգը փոքրիկն է, մենակն բիջիկսը, դորմարան ձի հեշտեղավ հասկնալ, բիձիգը հագարակ դրամաբանությամ, ու բարբարը պես ձևավորվավ իր այդ առանձնահատկություններով, իր էթնիկ արվեստին հետևելով, ու մենք էլի երկեր ունենք էթնիկ ժանրից վերցրած, զարզնգա, Կոմիտասի Եղրգե Մշակումից, տալտալա, խլպանե, Գյումրվա բարբարով կան երգեր, որոնք որ կատարում եք։ Ես ունեմ նոր երգ գրված, որը ինձ թվում մոտակա 3 ամիսների ընթացքում արդեն կհայտնվի Spotify, Yandex-ում, այդ տարածքում,
Vori kergeneshka hens Gyumurva Barbarov e u yes hasktsa or Gyumurva Barbar regi et shat lav shat regi het ha inken tanu regi che et masse ira regi et ritmuni u et et chorutsun u et regi et hstag entgetsvaz ritme shat irar et banakan sazage ha sazage sazage bats ints hetakrkir e hamshana hayren yete veradarnank vonts ek usumnasirum aisinkan inchor hatuk zevov hents professional makardakov te aveli sirogakan makardakov vortegets ek gtnum aghpyrnere barreri batsatrutyuna okay yes sksetsi hents etpes aveli sirogakan aisinkan youtube-yan hetazadutyamb aisinkan vovai gortseri tsaynagrutyamb Հետո Facebook-ով հանդիպա Սերգեյ Վարդանյանը ազգանունով մարդու, ով հենց համշենակետ կարելի է ասել, այո, ու արդեն տարբեր հարթակներում, երբ որ երկը սովորելուց մանկուկայի բառերը, կար ինչ որ տեղեր ուրդեղ գրած էր բնօրինակ, այսինքն հայատար համշենա լեզու, համշենա բարբար, բայց հայատար էր գրված. Ու կդեմի էջ, որում արդեն կար թարգմանությունը եվս։ Հետո իհարկե տեսա Տագոր Տեով Սերգեյն է թարգմանել, ու արդեն շատ նաև ռադիո լսելուց կամ ինչ-որ ինտերվյուի ֆորմատի հաղորդումներ նայելուց Սերգեյն էլ հանդիպեցի, ու ավելի շատ իր օնլայն ֆորմատում ինչ-որ վարած չի դեմ post կլինի իր Facebook-յան պատին կամ կլինի ինչ որ link հա ես անձամբ տերի հետ չեմ շփվել կշփվեմ բայց իր օգնությամբ կարելի ասել նա Երևանում է ապրում Հայաստանում է այո եթե ես չեմ սխալվում Երևանում է շատ հետաքրքիր է կարելի նաև Սերգեյին հրավիրել նաև մեր եթեր եւ որտեւ ինձ էլ է շատ հետաքրքրում թե համշենա բարբարը թե բարբարները առհասարակ Վայջան, շնորհակալություն, սպասում ենք նորություններ, խնդրում ենք ձեր տեսահոլովակները մեր երաժշտական հիմա պրոդյուսերներին փոխանցել, ասել որտեղից ինչ եւ այլն, մենք մեծ հաճույքով կթողարկենք եւ թևեր կտանք, թևեր կտանք։ Եվ այսօր էլ մենք հնարավորություն կունենանք լսելու բարբար պրոյեկտից ինչ որ մի կատարում։ Ինչ արագ են աշխատում աստվածները եթերեն։ Շնորհակալություն, Վահեջան, մաղթում ենք ձեզ ամենայն բարիք եւ շատ լավ է, որ այդ օրը դու որոշեցիր մայրիկի հետ միասին գալ եւ սկսել քո երկար ճանապարհը։ Այս պահին գովաստ։ Այս պահին այո, գնում ենք դիտենք գովաստ, վերադառնանք եւ դեռ շարունակելու ենք։ Մնացեք մեզ հետ։ Վերադարձան գովազդից հետո այսօր բավականին խոսել ենք առողջության մասին, Զարայի խորհուրդները լսել ենք արդեն, թե ինչ է պետք, բայց կան նաև այլ մասնագետներ։ Կան նաև այլ մասնագետներ եւ այո։ Так, ինչի մասին ենք այսօր։ Եթե ուզում եք նիհարել, առողջ նիհարելու մասին է խոսքը, իհարկե, ձեզ կարող է օգնության հասնել ձուկը, իսկ թե ինչպես ձուկը կարող է ձեզ օգնել նիհարել, կարող եք դիտել մեր ապրիր առողջ խորագրում։ Ես հիշեցի, որ եթե մենք խորհրդեին ձանց, եթե ուզում եք նիհարել կանաչ թեյի օգնությամբ, պետք չի կանաչ թեյ խմել, պետք է գնալ լեռնել եւ հավաքել։ Հավաքել կանաչ թեյ, այո։ Գնացինք։ Դե ինչ, ինչպես ասել է Գրիգոր Տաթևացին, ձուկը պետք է լինի թարմ, իսկ պանիրը հնեցված։ Այսօր այսքանը։ Ինչ լավ որ ասված, այո։ Այսօր այսքանը, լավ որ բոլորիդ, օրվա լավ շարունակություն, կարծում եմ մեզ մոտ ստացվեց ձեր շաբաթվա ծանր մեկնարկը թեթևացնել եւ դարձնել մի քիչ ինֆորմատիվ։ Լիցքեր տվեցինք եւ դու կգնաք դեպի առաջ պայծառապագա, վերջում բարբար խումն է, պաստորը մեզ մոտ։ Այո։ Ահա։ Բարբար խումն է, շնորհակալություն մեր երաժշտական ուրեմն պրոդյուսերներին։ Այսօր այսքանը կհանդիպենք վաղը, ցե, լավ օրենք մաղթում։